Քերման քաղաքի գերեզմանատան մոտ տեղի ունեցած պայթյունների հետ կապ ունենալու կասկածանքով Իրանի իրավապահ մարմինները 11 մարդու են ձերբակալել։ 15 գործակալության տվյալով հայտնաբերվել է նաև ահաբեկչությունն իրականացրած մահապարտների տունը։ Նշվում է, որ նրանցից մեկը Տաջիկստանի քաղաքացի է։ Քերմանում ահաբեկչությունը տեղի է ունեցել հունվարի 3-ին 2020 թվականին Բաղդադի մերձակայքում սպանված Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հատուկ նշանակության ուժերի հրամանատար Ղասեմ Սոլեյմանիի մահվան 4-րդ տարելիցին նվիրված միջոցառման ժամանակ։ Տեղի ունեցածի պատասխանատվությունը ստանձնել է իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումը, հարձակման հետևանքով 100-ից ավելի մարդ է զոհվել։ Ջամքարան մզկիթի վրա վրեժ խորհրդանշող կարմիր դրոշ է բարձրացվել, այն բարձրացվել էր նաև Սոլեյմանիի մահից հետո։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենին Թուրքիայում ընդունել են նախագահ Ռեջեփ Էրդողանը եւ արտգործնախարար Հական Ֆիդանը։ Հանդիպումների օրակարգում են եղել Գազայի հատվածում ստեղծված իրավիճակը, խաղաղ բնակչությունը պաշտպանելու հնարավոր մեխանիզմները, գերիների ազատ արձակումը, մարդասիրական մատակարարումների ապահովումը, պաղեստինցիների բռնի տեղահանման եւ հակամարտության ընդլայնման բացառումը։ Թուրքիայում, որի հարաբերություններն Իսրայելի հետ ծայրաստիճան լարվել են, Բլինքենը քննարկել է նաեւ ՆԱՏՕ-ի ընդլայնումը, Դաշնքին Շվեդիայի անդամակցության հարցը։ Թուրքիային ամերիկյան F-16 կործանիչների վաճառքի հեռանկարը։ Ավելի վաղ Ռեջեփ Էրդողանն ակնարկել էր, որ Թուրքիայի խորհրդարանը հավանություն չի տա Ստոկհոլմի եվրատլանտյան ինտեգրմանը, քանի դեռ Միացյալ Նահանգների կոնգրեսը չի հաստատել Անկարային F-16 կործանիչների վաճառքի գործարքը։ Թուրքիայից հետո Միացյալ Նահանգների պետքարտուղարը մտադիր է մեկնել Հունաստան, Հորդանան, Կատար, Արաբական Միացյալ Էմիրություններ, Սաուդյան Արաբիա, Իսրայել, Արևմտյան Ափ և Եգիպտոս։ Ցահալի պաշտոնական ներկայացուցիչ Դանիել Հագարին հայտարարել է 2024 թվականը ռազմական գործողությունների տարի է լինելու։ Նա նաև հավելել է, իսրայելական ուժերը պատասխան հարվածներ են հասցնում Լիբանանի տարածքում գործող Հզբոլլահ շարժման օբյեկտներին։ Հզբոլլահի ղեկավարը հայտարարել է, հարկավոր է արձագանքել իսրայելական գործողություններին, մասնավորապես Բեյրութում Համասի գրասենյակի թիրախավորմանը։ Նա զգուշացրել է Իսրայելին, եթե պատերազմն ընդլայնվի, Լիբանանի համար որևէ կարմիր գիծ չի մնա։ Իսրայելի պաշտպանության նախարարն էլ ներկայացրել է հետպատերազմյան կարգավորման իր տեսլականը։ Յոավ Գալանտի կարծիքով Համասն այլևս չի վերահսկի Գազայի հատվածը, այն կկառավարի պաղեստինցիներից կազմված ղեկավարությունը, բայց պայմանով նրանք կհրաժարվեն բռնությունից եւ Իսրայելին ուղղված սպառնալիքներից, ասել է պաշտոնյան։ Մյուս դրույթներն են՝ Իսրայելը պատասխանատվություն կկրի Գազայում անվտանգության ապահովման համար, Գազայի հատվածի ավերված տարածքները կվերականգնվեն Իսրայելի եւ միջազգային գործընկերների համատեղ ջանքերով։ Եգիպտոսն էլ հատուկ դեր կստանձնի Գազայի հատվածի ապագայի հարցում։ Վարչապետ Բենյամին Նեթանյահուն դեռ չի արձագանքել Գալանտի դիտարկումներին։ Ուկրաինայում ևս լարվածությունը չի թուլանում, առավել ինտենսիվ մարտեր են Ավդեևկայի, Մարինկայի, Բախմուտի, Լիմանի, Կուպյանսկի ուղություններում։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալով զինվորականներին հաջողվել է հետ մղել Խարկովի եւ այլ ուղություններում ռուսական առաջխաղացումը։ ՌԴՊ-ի տվյալով էլ ռուսական ուժերը հաջողություններ են գրանցում Կուպյանսկի եւ Դոնեցկի ուղությամբ, խոցելով ուկրաինական կողմի զինտեխնիկան եւ կենդանի ուժը։ ԶԼՄ-ները հայտնում են, որ կողմերը թիրախավորում են նաեւ մեկը մյուսի բնակելի տարածքները։ Գրեթե ամեն օր պայթյուններ են լսվում Ռուսաստանի Բելգորոդի շրջանում, ավերածությունների և տուժածների մասին են հայտնում ուկրաինական մի շարք բնակավայրերի իշխանությունները։ Անհանգիստ է նաև Ղրիմում։ Իրաքի կառավարությունը մեկնարկում է Միացյալ Նահանգների գլխավորած միջազգային ռազմական կոալիցիան երկրից դուրս բերելու գործընթացը, տեղեկացնում է Reuters գործակալությունը, վկայակոչելով Իրաքի վարչապետի հայտարարությունը։ Այս նպատակով կառավարությունը երկկողմ հանձնաժողով է ձևավորում։ Նման որոշումը հաջորդել է Բաղդադին ամերիկյան ավիահարվածին, որի հետևանքով սպանվել է Հզբոլլահ Ալ-Նուջաբա խմբի հրամանատար Մուշքաթ Ալ-Ջավարին։ Պենտագոնը հայտարարել է, որ հարվածը հասցվել է ի պատասխան ամերիկյան անձնակազմի վրա հարձակման։ Ներկայումս Իրաքի տարածքում Նահանգների զինված ուժերի 2500 զինծառայող կա։ Ըստ ամերիկյան կողմի նրանք օգնում են տեղական ուժերին կանխելու իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման վերածնունդը։ Փենյանը կրկին շուրջ 60 արկի արձակել դեղին ծովի ուղությամբ, հայտնում է ՅՈՆԱՊ գործակալությունը, հղում անելով Հարավային Կորեայի զինված ուժերին։ Հունվարի 5-ին Հյուսիսային Կորեայի առափնյա հրետանին մոտ 200 արկեր արձակել դեղին ծովում գտնվող Յոնփյոն և Պենյոն կղզիների ուղությամբ։ Հարավային Կորեայի զինված ուժերն ի պատասխան վարժանքներ են անցկացրել։ Ավելի վաղ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը նախազգուշացրել էր՝ գերհզոր միջոցներով ջախջախիչ հարված կհասցնեն, եթե Միացյալ Նահանգները և Հարավային Կորեան ընտրեն ռազմական առճակատման ուղին։ Երեկ էլ Կիմ Չեն Ընը դստեր հետ այցելել է բալիստիկ հրթիռների գործարան, գոհունակություն հայտնել, որ ձեռնարկությունը գերակատարել է 2023 թվականի պլանը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։